Tomasen Samuel Anna Mukhtarvetra. Nairin Shushvitsa, Nveri Mirgulitsa, Babaya Nashut. Is Arten Shushvitsa. Ha, en penna. Kinakiji. Բաղդասարյան, Բաղդասարյան, իգնա։ Մել բելու ոց է, հա։ Ասետ բանինը, ես փորմից է, սենց սրանից է։ Ես նորից եկարմ տանը իլել է իլել է ես սրանը, նորից հակել, իրդիր էր կոխավ ակացում է։ Ես շորյուղ եք27-ին էր թե 28-ին, հիմա տոշին չեմ հիշում, մեր Շուշուի ազատամարտիկների միության նախագահ, որը եւ Շուշուի քաղաքապետն է, հիմա էլ է քաղաքապետ։ Ինքը զանգեց, ասեց, ես էլ քանի տարի գյուղի ազատամարտիկների միության նախագահն եմ։ Ասեց, բա ոչ ու պատերազմը սկսվել, պիտի բան անեք, կամավորնի հավաքի գնանք առաջնագիծ։ Կարծեմ ասել էր մինչև 50 տարեկանն վայն կամատն է հավաքելու։ 50 տարեկանից բարձր, ով կա, ով ուզի, նրանց վերցնում ենք գնանք։ Սեպտեմբեր 8-ին ակրաս 70 ամյակս էր, դե 27-ին է պատերազմը սկսեց։ Դե ես էլ ցանկ ունեի ազատամարտիկների, հանեցի 50 տարեկանից բարձր մի երեմի 20 հոգի կար, 20 հոգու էլ բանարի, որ սենց վիճակը էլի պիտի գնանք։ Նու հավանք գյուղա մեջում դեպիսի մարդիկ էին եկել, որ 92 թվից ինվալիդներ կային, նու վիրավորներ, մեկը կաղ, մեկը քոր, ինչ եմ անան։ Դե ոչմ այդ քան հոգուց բանարիկ ճոկեցինք 6 հոգի մնացին տակին, որ հարմար էր տանելը։ Այդ թվում էլ մենք, ես Բաղդասարը, 4 հոգի բանեց։ Գնացինք Շուշի, Շուշիում էլ արդեն քաղաքից էլ էին հավաքագրել, այն մոտակա մեր շրջանի գյուղերից էլ, նու 16 հոգի էլ նրանք էին։ Նու որպես տարիքով մեծ համել բան ինչային, Վետերանների միության նախագահ ինձ ոնց որ ստարշի դրեն ու արկեցին Ստեփանակին։ Հաջորդ օրը մեզ տարան Հադրութ, Հադրութի զորամասը մեզ ընդունեցին, դը մի քիչ մնացինք, ցերեկով էինք հասել ընդը, միջի մութ գիշեր մնացինք ընդը, հետո հրաման եկա, որ բանա, դե պատրաստվեք, ուղարկում ենք առաջնագիծ։ Լոցրի մեքենան մի 5 հոգի էլ այնտեղից մեզ հետ ուղարկեցին, ես էլ չէի ճանաչում։ Ժամկետային զինծառայողներ մի քիչ հետևում էին, մեզ տարել էին լավ առաջնագիծ, նու իրանք մեր թիկունքում էին։ Ոչ ընդդեղ դիրքավորվեցինք, դե մեր ծառայությունը տանում էինք։ Մի օր երկու օր տես ծանոթացանք դիրքերին, դե մեկ տեղին ոչ անծանոթ բան, գյուղից եկած մարդիկ են բոլորն։ Հետո Բաղդասարը բանը գագու էլ կար մեր գյուղից էլի, նու իրանք ավելի լավ էին տիրապետում ես բաներին, Բաղդասարը շատ է եղած բանը էլի դիրքերում, ասաց սենց չի լինի։ Սենց բան չի լինի, պիտի անպայման, էստե ամեն պոստում գոնե 2 հոգի, էս պոստերը ճանաչող մարդ լինի, մեզ բերել եք լցրել էստեղ որ ինչ, վերջը, էս հանք համաձայնվեցին էս հետախույզներ, մեզ տանողները, համաձայնվեցին, ամեն պոստի համար, ոչ 4 զինվոր բերեցին, որից մեկը Սարմենն է եղել։ Դե ինքը մեզ մոտ բերել էին, որպես տեղանքին ծանոթ, այդ բանակի կարգ ու կանոնին բանալողը, մեկ ինչ իմանանք, դե գնացել էինք, ոչ իմ բանը չէինք իմանում, դրա համար է ինքը եկել։ Դե ես իրան էլ բան էր արել, որ այդ պոստերը կանգնելու ժամեր կա, փոփոխելու բանը, պատասխանատուն դու ես, ով ինքը պետք է ցույց տար, ով որտեղ կանգնի, ինչ անի, իրան ես այդ հանձնարարել էի։ Կանչեցի մոտոս, ասեմ, եկ ստեմ մոտան, ասեմ, ինչ է պապիկ, ասեմ, պա, թե ես կողմը, ովքեր են, ենք սե պոստի մեջ տեղը կանգնած, ասեմ, ստե ովքեր են,
մեր աչ ասմա թուրքերին, դեր ովքերին թուրքերին, դեր ովքերին թուրքերին, դեր ովքերին, սենց մեկ-մեկ նշեցի, մնացել է ազատ տեղը, որ թուրքեր չեն, այս ճամփեն, որ գնում էր ես 2016 հետ միանում, մնացած սաղ մեր 4-ը նկարել եմ, թուրքեր էին սենց, վերջը, ասեմ պա, հալա մի հարց եմ տվել, ասեմ պա, սենց տեղ ովքեր էին, պոստեր կար, ասում բավոր ասում ես մեր 9-րդն է ստեղ եղել մատաղնի։ Ես էլ իմացել եմ թե 9-րդ վաշտի ասել էլի։ Բա ուր են ձեր 9-րդ վաշտի տղաները։ Ասում ով պապի ջան, ի՞նչ 9-րդ վաշտ։ Դա 9-րդ պաշտպանականի դիրքերն են։ Ասում հիմա ովքեր են դա, ասում իրանք հետ են քաշվել թուրքերն են դա։ Արդեն բարձ երևում է որ շրջապատ այս պոստերը խրված է եղել իրաց մեջ էլի, ասենց ասեմ։ Ամսի 3-ին հարձակվեցին, մեզ վրա էլի բան են անում, թնդանոթները բանով էին, մարդկային ուշ չէր մոտիկացել, ռմբակոծում էին, մեր յուղացի էտ Արսեն Ավանեսյանը զովեց։ Եվ Արսենը ոնց է զովել, այս տղոց վրա բան են կրակում էին, ավելի շուտ հեռահար, կրակում ես, հա, ես հետախուզներից մեզ վրա կապվեցին, որ տղեք երկու վիրավոր ունենք, ամեն պոստից երկու հոգի եկեք, գոնե մեկին, դուք տարեք, մեկին էլ մենք տանենք, էլի մեկ էլ եք կիչտ է, մեզ հետ կապվեցին, Արսենը մեր պոստից իսկուն վազեց, եկավ ես պավարոտը տվել է, հենց սեմ միջև ճամփ են դուրս գալը, թարսի պես, մի հատ մինամյոտի սնարյատն ենք նումա, հենց դեմում, եկան հետ ասեն, Պարարսենը չկա, մենք պոստում էինք հետ վաղ, հետո ես գագոն էլ վազելով եկանք, տեսանք, ես եկա հալա վազելով, հետո գագոն եկանք, եկա տեսա արդեն ոշում ընկած, ենք եկանք նույց համայակին կողքը, ասացինք տա պիտի Արսենին տանինք, վերջի, պերանք հասցրինք ստե, հայք, պերանք հասցրինք ստե, նու հասկանալի է, բայն Ռացյան Սարմենի մոտ էր, ասում դե կապ յուրոտնուն ասա, այս մարդունին ասա, որ բերել ենք, ոչմ կապվես, ասեցի, պարոն կապիտան, զոհին բերել ենք, ենենք 65-ը, ծեստա 65-ը, պամոյումը 65-ը կոչում, վերջ, բերանք, բերել ենք ստե, ասում է, դե թողեք տեղ գնացեք, որ ասես թողեք տեղ գնացեք, կայս իմ հավ բարա ասե, ասես պասե ես ախոսում են, մեզ էլ ձե դեր էր ասում այդ մարդունում, ոչ մպենը երկալի ես Ռացյան, ասեմ մարդուն, ձե դերից մեկնա, ասում հավ ասեմ զամնա, հրամանատարնա ասեմ չէ զամնա, հանակով էինք ասում էլի միշտ, ասում է բայն չէ, ասում էց միջև մեկենա չգա, Արսենին չդնենք մեջ, մենք ստերից Արսենի մոտիշ չեն գնում, ասում է լավ ես ասպասեցեք, տենամ տղեք ինչ եմ անում, ոչ մի 10-15 րոպի սպասեցինք, մեկենան եկավ, եկավ տեղ մի թուղ ճարեցի ես գրիչ, գրեցի Հովանեսյան Արսեն Արտուշայի Շուշիի շրջան յուղ Քարինտակ, այդ տղաները, որ եկան Արսենին դրինք մեքենայի մեջ, աղաչեցի համարյա, ասեցի ուրոլ, որ տանեք Արսենին, աղբորպես, Արսենին եթե տեղափոխեք ուրիշ մեքենա, կարճ ենենց կանայք, որ ես թուղթը մնա իր հետ, որ չկորչի։ Հետո ամսի 5-ին հարձակվեցին մեզ վրա, այդ ժամանակ էլ զոհվեց մեզ մոտ եղած այդ ժամկետային զինծառայող Սարմենը։ Սարմենի պատմությունն է, ով բայան զովելու, որն է ամսի 5-ն է եղել, կեսովից հոտը հետո է եղել, այս տղաները բանարին մեր իրակ ռազվեճիքներ, որ ձեր շրջապատում են, պերվի Սարմենը գագոնում աստուվալ մեր պոստից են վիրավորում, հասեց Սարմենը, հասեց տղա զովվալ, այս պավորոտում, կարջ ես ընդե չեմ եղել, գագոյի պատմելով, որ հասել ենք միջև ստե հասնելը, Ռացյան Սարմենի մոտ է եղել, ասմա տեսել եմ, որ Սարմենը նրնակներակցում, բիտի սեստը, բիտի ես կողումը, են մի կիչ լենավոն տեղ էլի հետ խարամողի, նետ տմա ասմա հետևից նել, որ տղաները են գալիս, ասմա հետ մնացածել է, արդեն օգնության գնացողները, ես բանը հարձակողակ անդրնակա եղել, թե թե ուայել ինա, կկարաս տեղից կցի, ես պավորոտից Ենյանից կցի ստե, նու հետո պարզումա, որ իրաց վրա էլ ընդրնակն է տել, դե ես պվազելով եկել եմ, գագոն արդեն երես արունոտ, ասմ ինչ
cehennem el boş. Sarmeni çıkıp. Boş cana bağlı bağlı kur bizi bir takan neyle gam hedi o duruz gank etti yiyiz. Ecamana cana bağlı galut banir. Diyak nerer parvar. Ne çeyin ki imanım um diyaka, Turka, sıkız biz imatsenek te Turka hakam. Boş meli değil, matena. Nur işinde patmışsın ne ka hangar o boşun ne bahkot ne banka indi içe tarandı. Boşun mi kiş var siz araçatsak da ganer artan yekeleyin araçatsak ba nakatetsin ki var sarmene çıka. Himayel tarver kogmeri var ban kanım var keleyin ni Bağdasar'a bandelamek mi kogmi var gnatsin var sarmenin gitnin. Գնացին ոչմ մանեկան բա ոչ մի տեղ չկա ակացի որ եկել ենք այդ դիակներով անցել սարմենը տեղեր են կած մի օր առաջ հակիս մի կուրտկա եղել այնի այս բաճկոնի նման ասես պապի գլինի ինտաս այդ հակնից երկու հատ էր իրար հավաքա, ես տնից է այդ հակել եկել, ոչ եմ ասի խեջը դավել, ոչ եմ տվի իրան հակես դավել, սազում էր նենց ուրախացել էր, որ բանա, ինքը տարբերում այմ մնացածից այդ փորմով, ոչ եմ գնացիք փնտրելու, արդեն հետ դարանք հետ եկալ ճանապարհով, Et kurt gibi rahir anlatacaksın. Neresi kovur da gayet. Ender ameli çağırıyor. Dırans kramatı mi kani granat pedi kıtsvi. Of kağıtsiv ner. Yes kamem kamandir. Et ova. Yes em kamandir. Aytağa yes raytsiya yok em. İnç imanam yes ova. Sarmenna kamandir. Ha sarmenca. De tzotsat ceberet. Vortek karas. Granat litsu zekutsi. Patrast em kamandir. Ապրես Սարմեն ջան, հիշիր որ կարևորը որ հետ գաս լավ կամադիր։ Սարմեն Նիկենան մեզ մոտ չի գալիս, մի 3-4 կիլոմետր պիտի ոտով գնաս որ հասնես այնտեղ։ Դրանից հետո դե արդեն մենք այն հույսին էինք, դե որ դիակ ուղարկել ենք բանա, երևի կհասցնեն իր ծնողների բանին, ինչի մանակ այնտեղ ուր են տանում, որտեղ ոնց են տանում։ Մենք մեր գործին էինք ընդը։ Մի 5 օր անցած այս Սարմենի հերը զանգում այնց, իմ հեռախոսից։ Բաժնումա որ Սարմենի իմ հեռախոսով զանգել է հորու, այդ համարը մնացել է իր մոտ, ասում է Սարմենի այդ համարը զանգել էր, բայց այս քանի օրա խաբար չկա իրանից, մնացի շմացասի բայց։ Ոնց մի դիակ ուղարկել ենք, վահին գոր անցել, բայց հերնել էր պոստերում, իպերև եկել էր, Սարմենը պատմել էր, որ հերսել էնա պոստերում, իպերև եկել էր տղայի մոտ, իրան ուրիշ ողջամբ են ուղարկել, տղան էլ ես մեզ մոտա եղել, ոչ դենցել իրար չեն տեսել, նու ասեց, այդ համարով զանգելա բանարի ասի գուցե դուք իմանաք լի մի խաբար ասեք մնաց շվացապ այս ոնց ասեմ որ զոհելա նենց բանարին խապեցի ասի բայց ամ երկու օրա մեզ մոտիս տարել են Ես էլ չգիտեմ որտեղ։ Հետո տղաները պատմեցի բոլոր Սամիրի հերնա զանգել։ Նույնտենց էլ իրարից բաժանվեցինք այդ Սարմենի մասը։ Նույն հետո այդ նույն նորը հետո արդեն որ մտնել է նույն մեզ այս պոստերից հանեցին եկանք ես հենակետը։ Ամսի 5-ից մինչև 23-ը արդեն ես հենակետում էինք մենք։ Ոչ մետա, մենք ամսի 24-ին էր, թե 25-ին,
Դեղից եկանք բան, դե արդեն հադրուտը վերցրել էին, մենք եկ մեզ բեն Մարտունի։ Եկանք ավտոբուսը մի քիչ սպասինք, եկանք, ասանք Շուշի, Ստեփանակերտ, Զենքերի բանը հանձնեցինք, ես երկու ավտոմատ էր ինձերիս, երկուսը հանձնեցի, ամեն իր ավտոմատը, ոչ մի Զենքերի բանը հանձնեցինք, զրահաբաշկոնն են հանը, հետո այդ նույն մեքենան մեզ տարավ Շուշի միջև, այնտեղից էլ գնացինք գյուղ։ Գնացին գյուղ երկու օրից հետո էլ թուրքերը եկան մեր գյուղի մոտը կացան արդեն։ Դեպի Շուշի վրա գալիս էին։ Ուշում այդ գյուղի հրամանատար արդեն բան էին սարկել, միջե մեր գալը։ Պաշտպանության ջոկատ էին էլի հավաքել, որ գյուղը պաշտպանեն։ Արդեն հասել էին մեր գյուղի մատուցները թուրքերը։ Ամսի 26-27-ին երեք հոգի այդ թվում հրամանատարը մեր գյուղի, զոհում է։ Գյուղի կողքին դեղեց բան են անում, որ օգնություն է պետք, զոհեր կան, վիրավորն է կան, պետի հանի։ Այդ մեր հրամանատարը գյուղապետը մեր, մեկ էլ այդ հրամանատարի տղան, տղեն։ Միայսին գնում են, որ իբրև օգնեն, դրանց ճանապարհին խփում են, երեքն է զոհում են։ Հետո Բաղդասարին կանչում են, մի ամիս ընդեղ կացել հիմա երկու օր էր, որ եկել էինք, Բաղդասարին կանչին պավոր բանա, եկ հրամանատարությունը վերցրու։ Իբրև գյուղ պաշտպանենք, ու հաջորդորն էլ ես գնացի արդեն, բայց մեր ուժերը ծվերա, գյուղը չկարացան պահել։ Ամսի չորսին թողին դուրս եկան։